Դեկտեմբերի 16-ից Կալանքի տակ գտնվող Վանաձոր համայնքի նախկին ղեկավար Մամիկոն Ասլենյանը դատի է տվել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեին, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայությանը եւ արդարադատության նախարարությանը։ Վերջինս պահանջում է, որպեսզի վարչական դատարանը ապահովի 05/12/2021 թվականի ընտրությունների արդյունքների հիման վրա ընտրված եւ ձևավորված Վանաձոր համայնքի ավականու առաջին նիստին իր մասնակցությունը եւ քվեարկելու իրավունքը։ Հիշեցնենք, որ Մամիկոն Ասլենյանը նախաքննական մարմինը մասնավորապես քնչական կոմիտեն միանգամից 3 հոդ բաստերով մեղադրանք է առաջադրել։ Մամիկոն Ասլենյանը արդեն 1.5 ամիս է, ինչ գտնվում է քրեակատարողական հիմնարկում։